Բարի լույս, բարի տեսանք։ Bonjour à tout le monde, bienvenue. Ուրախ ենք տեսնելու Աստծո տան մեջ։ On est très heureux de vous revoir dans la maison de Dieu. Որքան սքանչելի է լինել փառաբանության խմբի հետ։ C'est tellement merveilleux d'être dans le groupe de louanges. Եվ այս ընթացքը, որ մեզ օգնում է որպեսզի ավելի զորանանք եւ նորոգվենք։ Et pendant ce temps-là, nous allons être fortifiés et être encore plus dans la présence de Dieu. Եվ որքան օրհնություն կա այս փառաբանության խմբի մեջ։ Et dans ce groupe de louanges, nous voyons il y a tellement de puissance et de gloire. Աստված օրհնի ձեզ, շնորհակալ եմ։ Soyez bénis. Ցերներ Աստվածաշնչից մեկ պատմության պետք է անդրադառնանք, որը գրված է Դատավորաց գրքի մեջ։ Mes bien-aimés, nous allons lire une petite histoire qui se trouve dans Juge. Եվ այս պատմությունը գրված է Դատավորաց 6-րդ գլխի մեջ։ Donc Juge, chapitre 6, de 12 à 13. Բայց հիմա չենք կարդալու, քիչ հետո պետք է կարդանք։ Nous allons pas lire maintenant, nous allons lire plus tard. 6-րդ գլխի պատմությունը ամբողջ 6-րդ գլխի մեջ։ Donc nous allons lire le chapitre 6 plus tard. Եվ պատմում է, որ հրեա ժողովրդի համար դժվար մի ընթացքի մեջ էր հրեա ժողովուրդը։ Donc à ce moment-là, le peuple juif se trouvait dans des moments très difficiles. Եվ այս ժամանակահատվածի մեջ, որ դժվարության մեջ են հրեա ժողովուրդը, Et à ce moment-là, quand les Israélites se trouvaient dans des moments difficiles et de souffrance, մենք տեսնում ենք, որ թշնամիները գալիս եւ հարձակվում են հրեա ժողովրդի վրա։ nous voyons que les ennemis viennent et attaquent ce peuple-là. Գողանալով նրանց ցանած ուտելիքը եւ նրանց անասունները եւ ամեն հոտերը փչացնելով։ Donc ces ennemis viennent et prennent tout ce qu'ils ont, la nourriture, les animaux. Թշնամին գալով եւ հարձակվելով հրեա ժողովրդի վրա, ուրեմն մեծ դժվարության մատնեց ժողովրդին։ Donc à ce moment-là que les ennemis sont venus et les ont attaqués, le peuple juif se trouve dans des moments très difficiles puisqu'il n'a plus rien à manger. Եվ քանի որ այս ժողովուրդը ուտելիք չուներ եւ դժվարության մեջ էր, Et pendant ce temps-là que ce peuple était en souffrance, իս հրեա ժողովրդի իրենց թշնամիների պատճառով, donc à cause de ses ennemis, նրանց թշնամիների պատճառով նրանք աղքատացան, à cause de ses ennemis, le peuple juif s'est appauvri. եւ նրանք ամբողջ ժողովուրդը որոշում է կայացնում Et tout ce peuple prend une décision, le peuple juif, c'est-à-dire, եւ գալիս Աստծուն եւ Աստծուն աղոթ քանում։ et ils décident de prier tous ensemble. Եվ բոլորը միասին ասում են, թե Տեր Աստված չէ, որ դու մեր Աստվածն ես, որ Եգիպտոսից հանեցիր մեր հայրերին։ Donc ils disent que c'est toi Dieu qui nous a sortis de l'Égypte. Եվ միասնաբար այս աղոթքը դեպի Աստված բերեցին։ Et ils ont commencé à prier à Dieu. Աստված լսում է այս աղոթքը։ Donc Dieu écoute leurs prières Մարգարե է ուղարկում հրեա ժողովուրդ։ et il envoie un prophète. Եվ մարգարեն գալիս ասում է հրեա ժողովրդին. Le prophète vient et elle leur dit. Չէ որ Աստված այսպես է ասում ձեզ, Donc c'est Dieu qui vous transmet. որ ես ձեզ Եգիպտոսի երկրից հանեցի Je vous ai fait sortir de l'Égypte եւ ամեն դժվարություններից հանեցի։ et j'ai également enlevé toutes les difficultés que vous avez eues. Եվ ձեր թշնամիներից ազատեցի։ Et je vous ai libéré également de vos ennemis. Այս կերպ Աստված ուզում էր հասկացնել ժողովրդին, C'est par ce moyen que Dieu a essayé de faire comprendre au peuple. եթե ես բոլոր դժվարություններից ձեր հայրերը եւ ձեզ ազատեցի, Si je vous ai libéré de cette souffrance, de toutes ces souffrances, de cette détresse, այսօր ձեզ էլ կազատեմ։ et aujourd'hui je vais vous libérer encore une fois. Աստծո խոսքի միտքը սա էր։ C'était ça la pensée de Dieu. Si je vous ai libéré avant, je vais vous libérer également maintenant. Աստված որոշում է պատասխանել ժողովրդին։ Donc Dieu a décidé de leur répondre. Հետաքրքիրը հետեւյալի մեջ է։ Le plus important, c'est Գիտեք, որ երբեմն մենք դժվարության մեջ vous savez, lorsque nous nous trouvons dans des moments difficiles,
Ասում ենք թե Տեր Աստված ինչու, եթե դու մեր Աստվածն ես, ինչու համար մենք դժվարության մեջ ենք։ Et on se dit, si Dieu, tu es notre Dieu, pourquoi on se trouve dans ces moments difficiles? Եթե Աստված ինձ հետ է, ինչու համար ես Pourquoi si Dieu est avec moi? Pourquoi j'ai tous ces moments difficiles, ces détresses, cette souffrance? ինչու համար։ Pourquoi? Ով է ունեցել այսպիսի հարցում։ Qui s'est posé une question comme cela? Երևի բոլորը։ Oui, je pense également que tout le monde s'est posé la même question. Գիտեք Սաղմոսների մեջ լեցուն այսպիսի խոսքեր կա, որ Տեր Աստված ինչու ինձ թողեցիր, ինչու դու ինձ դանից հեռացար։ Dans les psaumes, on peut rencontrer plusieurs types de questions comme cela. Pourquoi Dieu, tu m'as laissé? Pourquoi je suis dans cet état-là? Մենք էլ երբեմն այս դժվար իրավիճակների մեջ Et nous aussi, dans des moments difficiles, կարա լինի դա հիվանդություն, cela peut être une maladie, կարա դա լինի ինչ-որ ֆինանսական նեղություն, cela peut être des problèmes financiers, կարա լինի ինչ-որ բաներ, պարագաներ, որոնց մեջ մենք շատ դժվարության մեջ ենք։ ou d'autres choses où nous nous trouvons dans des moments difficiles. Եվ այս դժվարության եւ տարապանքի մեջ ասում ենք, եթե Աստված մեզ հետ է, ինչու համար մենք այստեղ ենք։ Et dans cette détresse et dans cette souffrance, on se dit pourquoi on se trouve dans ces moments-là, si Dieu est avec nous. Պետք է ընթերցենք դատավորած 6-րդ գլուխ 12-13 համարը։ Nous allons lire Juges, chapitre 6, 12 à 13. Juges, chapitre 6, 12 à 13. Եվ Տիրոջ հրեշտակը նրան երևաց եւ ասեց. Ով հզոր, զորավոր, Տերը քեզ հետ է։ Եվ Գեդեոնը նրան ասեց. Օհ, Տեր, եթե Տերը մեզի հետ է, ինչու համար այս բոլոր բաները մեզ հասան եւ ուր է նրա ամեն հրաշքները, որոնք մեր հայրերը մեզ պատմում են ասելով, թե Տերը մեզ Եգիպտոսից հանեց, բայց հիմա Տերը մեզ մերժել է եւ մեզ մադիացիների ձեռքը մատնել։ L'ange de l'Éternel lui apparut et lui dit: L'Éternel est avec toi, vaillant héros. Guédon lui dit: Ah mon Seigneur, si l'Éternel est avec nous, pourquoi tout cela nous est-il arrivé? Où sont tous ces actes merveilleux? Ce que nos pères nous ont raconté quand ils disent: L'Éternel nous a-t-il pas fait sortir d'Égypte? Maintenant l'Éternel nous abandonne et nous livre entre les mains de Madian. Գեդեոնը նույն բանը ասվեց, ինչ որ քիչ առաջ ես։ Gédéon a posé la même question comme on s'est tous posé, Ինչպես մենք բոլորս։ comme nous tous. Հրեշտակը երևում է Գեդեոնին։ Donc l'ange est apparu devant Gédéon. Չենք մոռանում, որ հրյա ժողովուրդը Աստծոն էր աղաղակել, Donc on n'oublie pas que le peuple juif a fait appel à Dieu որպեսզի ազատվեր այս դժվարություններից։ pour qu'il puisse être libéré de ses souffrances. Եվ հիմա հրեշտակը երևում է Գեդեոնին։ Et à ce moment-là, l'ange est apparu devant Gédéon. Գեդեոն հրյա ժողովրդից մեկն էր։ Gédéon est un homme qui fait partie de ce peuple-là. Գեդեոն աշխատանքի մեջ էր։ Il est en train de travailler à ce moment-là. Եվ հրեշտակը հայտնվելով ասում է թե հզոր զորավոր Տերը քեզ հետ է։ Et à ce moment-là, l'ange lui est apparu et lui a dit: Vaillant héros, Տերը քեզ հետ է։ Dieu est avec toi. Գեդեոն պատասխանում է. Et Gédéon lui répond: Եթե Տերը մեզ հետ է, Si Dieu est avec nous, ինչու համար մենք մեր ժողովրդով դժվարության մեջ ենք։ pourquoi on se trouve dans des moments difficiles alors? Գեդեոն այսպես է Donc պատասխանում։ Gédéon lui répond comme cela. Լավ հարցում է։ C'est une très bonne question. Եթե Տերը մեզ հետ է, Si Dieu est avec nous, ինչու համար մենք դժվարության մեջ ենք։ pourquoi nous nous trouvons dans des moments difficiles? Մտածելու տեղիք։ Donc c'est à réfléchir. Ինչու։ Pourquoi? Ինչու։ Իրավացի են այս խոսքերը, ճշմարիտ են այս խոսքերը։ Ces paroles sont des paroles de vérité. Այստեղ առաջին կարելի է տեսնել հետևյալը։ Premièrement, nous pouvons voir Մենք չենք մոռանում այն կարևոր հարցումը, թե ինչու համար այս ժողովուրդը դժվարության մեջ։ Nous n'oublions pas la question importante, pourquoi ce peuple se trouve dans des moments difficiles. Այսօրվա ամբողջ մեր падգամը հետևյալ մտքի վրա է։ Aujourd'hui, la prédiction est sur ce sujet-là. Այն խոսքերի, որ ասեցի քիչ առաջ։ Les paroles que je vous ai dites tout à l'heure.
Եթե Աստված մեզ հետ է, ինչու մենք դժվարության մեջ ենք։ Si Dieu est avec nous, pourquoi nous nous trouvons dans des moments difficiles? Ինչու համար հերյա ժողովուրդը այս բանի մեջ էր։ Pourquoi le peuple se trouve dans ce moment difficile également? Եվ առաջին Premièrement, կարելի է տեսնել հետևյալը։ nous pouvons voir la suite. Հերյա ժողովուրդը մենք տեսնում ենք այստեղ, որ կռապաշտության մեջ էր։ Nous pouvons voir que le peuple juif était en train d'adorer d'autres dieux. Մենք տեսնում ենք, որ նրանք ուրիշ աստվածների ետևից են Ils գնացել։ étaient en train de suivre d'autres dieux. Մենք կարող ենք տեսնել, որ մեղքի պատճառով կարան գան պատիժներ։ Et nous pouvons voir que également à cause de notre péché, des péchés qu'ils ont commis, ils ont reçu une punition. Օրինակի համար մենք կարող ենք հիշել Նոյի պատմությունը։ Par exemple, nous pouvons nous rappeler le déluge. Նոյի պատմության մեջ մենք տեսնում ենք, որ մեղքի հետևանքով Աստված որոշում է, որ ամբողջ ժողովուրդը վերացնել։ Et nous pouvons nous rappeler que pendant ce temps-là, Dieu a puni tout le peuple et a sauvé la famille de Noé et les animaux. Tout ça, c'était une punition pour le peuple Մեղքի պատճառով։ à cause du péché. Մենք տեսնում ենք, որ Սոդոմ Գոմոր այրվեց մեղքի պատճառով։ Nous pouvons voir également la destruction de Sodome et de Gomorre. Մենք տեսնում ենք, որ Դավիթի երեխան մահացավ մեղքի Nous պատճառով։ pouvons voir également que la mort de l'enfant de David est encore à cause du péché. Եկեք նայենք դատավորած 6-րդ գլուխ առաջի համարը։ Nous allons voir Juge chapitre 6, premier verset. Առաջի համարում ասում է, եւ Իսրայելի որդիկ Տիրոջ արչեւ չարություն արեցին եւ Տերը նրանց 7 տարի մադիացիների ձեռքը մատնեց։ Juge chapitre 6, verset 1. Les Israélites firent ce qui déplaît à l'Éternel, et l'Éternel les livra entre les mains de Midian pendant 7 ans. Հասկացանք ինչ է տեղի ունենում։ Est-ce qu'on comprend ce qui s'est passé? Հերյա ժողովուրդը Աստծուն դեմ ելան մեղք գործեցին։ Donc, on comprend que les Israélites ont fait quelque chose qui n'a pas plu à Dieu. Կռապաշտության ուրիշ աստվածներին գնացին։ Ils sont allés suivre d'autres dieux, adorer d'autres dieux. Աստված թույլ տվեց, որպես այս ժողովուրդը այս պատճառով հալածանք ունենա եւ դժվարություն։ Et donc Dieu les a laissés dans la souffrance. Մեղքի վարձքը մահ է։ Le salaire du péché est la mort. Դա Աստծո խոսքն է։ C'est la parole de Dieu. Իսրայել ժողովուրդը Le peuple juif, հեթանոսների հետ խառնվեցին, հեթանոս ժողովուրդների հետ խառնվեցին le peuple juif a été mélangé avec les païens. եւ ուրիշ աստվածներին գնացին Et երկրպագելու։ ils ont adoré d'autres dieux. Մենք տեսնում ենք, որ Հիսուս Հովանես ավետարանի մեջ Nous pouvons voir que Jésus, dans Jean, մի մարդու է բժշկում, որը 30 տարի ի վեր հիվանդ պարկած էր։ dans Jean, on peut voir que Jésus guérit un homme qui se trouvait malade pendant 37 ans. Եվ բժշկելուց հետո հետեւյալ խոսքերն է ասում. Et après la guérison, cet homme lui dit, Jésus lui dit. Ուրեմն գրված է Հովանես 5:14-ի Donc, մեջ։ on va lire Jean chapitre 5, verset 14. Ահա բժշկվեցիր, ավելի մեղմի գործի, որ ավելի չար բաներ չպատահի քեզ։ Quelque temps plus tard, Jésus le retrouva dans le temple et lui dit, te voilà guéri, ne pêche plus, de peur qu'il ne t'arrive quelque chose de pire. Ահա բժշկվեցիր։ Voilà, tu étais guéri. Ուշադիր եղիր, որ այլևս մեղքից առանձնանաս, Fais attention pour que tu ne suis plus le péché, որ ավելի վատ բաներ չպատահեն քեզ հետ։ pour que quelque chose de pire ne vienne pas vers toi. Հաջորդ բանը, որ կարելի է տեսնել, La chose qu'on peut voir, այսօր էլ կան դժվարություններ եւ տարապանք ու ցավ։ aujourd'hui ici, il y a la souffrance, la détresse, les difficultés. Այս տարապանքի հետևանքով À cause de cette souffrance, les conséquences, մարդիկ ցավի մեջ les personnes dans la souffrance, արդյունք կթափեն կաղակեն Աստծուն։ ils crient et ils demandent de l'aide à Dieu. Ինչու համար Pourquoi? այս բոլոր բաները կպատահեն ինձ հետ։ Pourquoi tous ces malheurs sont arrivés à moi? Գիտեք, հայտնության գրքի մեջ
Vous savez, dans l'Apocalypse, երբ 5-րդ կնիքը մենք տեսնում ենք, որ բացվում է, lorsqu'on peut voir le cinquième pacte qui s'ouvre, Հովանես տեսնելով սեղանի ներքևը, Jean voit en dessous de la table, այն հոգիներին, il voit tous les esprits, այն մարդկանց, որոնք սպանվել էին il voit tous les esprits des gens qui étaient morts, Աստծո խոսքի վկայության համար։ qui étaient persécutés à cause de la parole de Dieu. Նրանք անմեղ էին, Mais ils étaient innocents, նրանք արդար էին, ils étaient justes, բայց նրանք սպանվեցին։ mais ils sont morts à cause de la parole de Dieu. Հովանես տեսնում է սա, Et Jean voit tout cela. այն նահատակներին աղաղակը այսպես էր, նրանք այսպես էին խոսում այս զոհվածները. Ces personnes qui étaient morts, ils criaient comme les paroles suivantes. Ով սուրբ եւ արդար Տեր, Ô Seigneur saint et juste, մինչև երբ jusqu'à quand? չես դատելու ու մեր այրան վրեժը չես պահանջելու երկրի Tu ne բնակիչներից։ jugeras point et ne demanderas pas la vengeance de notre sang aux habitants de la terre. Ինչու համար։ Pourquoi? Այսքան ցավ եւ դժվարություն։ Pourquoi autant de souffrances et de difficultés? Ինչու։ Pourquoi? Աստծո հրաշքը, Le merveille de Dieu, սա հաջորդ բանն է։ c'est la troisième chose. Աստծո հրաշքը։ Le merveille de Dieu. Աստծո հրաշքը քեզ համար եւ ինձ համար։ Les merveilles de Dieu pour moi et pour toi. Շնորհքը Աստծո հրաշքն է։ La grâce, Այդ շնորհքը Աստծո հրաշքն է։ la grâce et le merveille de Dieu. Մեր գործած մեղքերը, սխալները Tout ce qu'on a commis, les péchés, nos fautes, միշտ Աստծո շնորհքը հայտնվում է այնտեղ, որտեղ որ սխալմունք կա։ au moment que nous sommes trompés, là Dieu apparaît et avec sa grâce. Մարդը շնորհքով է ապրում L'homme vit correctement եւ շնորհքով արդարանում։ et correctement également continue sa route. Ինչ որ խոսում Աստծոց եկող շնորհքի մասին է։ Lorsqu'il parle, ça vient de la grâce de Dieu. Մարդը այս շնորհքով դարձի է գալիս, այսինքն ապաշխարում, վերափոխվում։ C'est la grâce de Dieu qui fait changer la personne. Եվ մարդը այս շնորհքի միջոցով դեպի սրբության է գնում։ Et c'est également la grâce de Dieu qui emmène cette personne vers la sainteté. Շնորհքի միջոցով մարդը մասնակցում է եւ հարաբերում է Աստծո հետ։ C'est grâce à Dieu que nous arrivons à nous approcher de Dieu encore plus. Grâce à Jésus. Եվ եկող խաղաղությունը Աստծոց դա շնորհքի Et միջոցով։ cette paix que nous obtenons, c'est grâce à Dieu. Նաև կարելի է ասել հետեւյալը. Nous pouvons dire la chose suivante. Երբ որ մենք տեսնում ենք Նոյին այս փրկության տապանը, Lorsque nous voyons que Noé a été sauvé, կարելի է ասել, որ դա շնորհքն էր Աստծո տապանը, որի միջոցով փրկություն եղավ։ et nous pouvons voir que c'est la grâce de Dieu qui a pu sauver de cette déluge. Փրկություն եղավ Նոյի եւ Նոյի ընտանիքի համար։ Il était libéré de cette souffrance en voyant tous ces peuples. Այսօր Աստծո շնորհքը գալիս է մեզ փրկության տանելու համար։ Aujourd'hui, la grâce de Dieu nous vient et nous libère. Հիվանդության ժամանակ Lorsque nous sommes malades, Աստված դեղ ու դարման կտա lorsque nous sommes malades, notre Dieu nous donne les médicaments qu'on a besoin. եւ նեղության ժամանակ Et lorsqu'on qu'on se trouve dans la détresse, ազատության միջոց կբերի։ il nous donne la liberté. Աստծո շնորհքն է սա։ C'est la grâce de Dieu. Աստծո ամենամեծ հրաշքը դա C'est le plus grand merveille de Dieu. դա Աստծո շնորհքն է։ C'est la grâce de Dieu. Դա Աստծո շնորհքն է։ C'est la grâce de Dieu. Որ այսօր ունենք մենք, C'est ce que nous avons nous aujourd'hui. որը մեզ փրկության է առաջնորդում, C'est ce qui nous ramène, ce qui nous libère et nous donne la paix. որը մեզ ուրախության է առաջնորդում։ Ce qui nous emmène vers la joie, vers la jouissance. Վերջինս ելիներ, Le dernier point, երկնքի փառքը, c'est la gloire du ciel. երկնքի փառքը։ La gloire du ciel. Այս աշխարհի մեջ Aujourd'hui, dans notre monde,
մեր կրած բոլոր հրատարապանքները եւ դժվարությունները Toutes les difficultés qu'on a eues, toutes les détresses, cette souffrance qu'on a eues dans ce monde, այն նեղությունը եւ այսօրվա չարչարանքները toutes ces difficultés բան չեն գալիք Աստծո փառքի դեմ։ ne sont rien contre le futur, c'est-à-dire lorsque nous irons au ciel. Այն փառքը, որ պետք է մտնես դուն Աստծո մեջ, Աստծո երկինքին մեջ, Lorsque nous allons rentrer dans la maison de Dieu, dans la gloire de Dieu, այսօրվա տարապանքը եւ դժվարությունը բան չէ։ tout ce qu'on a eu dans ce monde, tous ces souffrances ne sont rien. Աստծո աթորին շուրջ, Աստծո ներկայության մեջ Nous serons dans la présence de Dieu. գոյություն չպիտի ունենա Lorsque nous serons dans la présence de Dieu, il n'y aura pas, ոչ ցուկ, il n'y aura pas de tristesse, ոչ ցավ, il n'y aura pas de difficulté, ոչ il արցունքներ, n'y aura pas de larmes ոչ էլ աղաղակ։ et il n'y aura pas de cris. Երբ այս կյանքը փորձությունները վերջանան, Et lorsque toutes ces difficultés qu'on a vécues dans ce monde, մենք այնտեղ պիտի վայելենք et lorsqu'on sera en haut dans le ciel, nous allons profiter, երկնքի փառքը nous allons glorifier եւ դրախտի անverջ երանությունը։ et nous allons profiter et glorifier Dieu. Այնտեղ Աստված մեր աչքի բոլոր արցունքները պիտի սրբի։ Lorsque nous serons là-bas, Dieu enlèvera toutes nos souffrances, toutes les larmes qu'on a versées. Եվ մեզ կենթանի ջրի աղբյուրներին պետք է առաջնորդի։ Et il va nous conduire aux eaux vives. Մենք կարող ենք հիշել։ Nous allons nous rappeler, Մենք վերհիշենք nous allons nous rappeler Աղքատ Ղազարոսին։ le pauvre Lazare. Գիշեք Աղքատ Ղազարոսին, երբ որ Աբրահամի գիրկը գնաց։ Est-ce que vous vous rappelez lorsque le pauvre Lazare est allé dans les bras d'Abraham? Նա մեկն էր, որ աղքատ էր եւ դժվարության ու ցավի մեջ։ C'était celui qui était très pauvre et se trouvait dans la souffrance. Եվ ինքը որտեղ որ կբնակվեր, այն տան հարուստ մեծահարուստը կապրեր այնտեղ։ Et où il habitait, c'était un homme riche qui habitait avec lui. Մենք տեսնում ենք, որ մահից հետո ով որտեղ գտնվեց։ Et nous avons très bien vu qu'après la mort, qui s'est retrouvé dans le ciel et qui s'est retrouvé à l'enfer. Մենք հիշում ենք ծանր քարկոծության ժամանակ Ստեփանոսը։ Nous nous rappelons également de Étienne lorsqu'il était persécuté. Ստեփանոս Սուրբ Հոգիով լեցված, Étienne qui était rempli du Saint-Esprit, երկինք նայեց il a regardé vers le ciel եւ տեսավ Աստծուն։ et il a vu Dieu. Աստծո փառքը տեսավ նա։ Il a vu la gloire de Dieu. Եվ Հիսուս, որ կայնած էր Աստծո աշկողմը։ Et Jésus qui se trouvait vers le droit de Dieu, vers sa droite. Մենք տեսնում ենք, որ Ստեփանոս թեև տարապանքի մեջ, Nous voyons que même si Étienne se trouvait dans les moments difficiles, dans la souffrance, նա երկինք նայելով, en regardant seulement vers le haut, vers le ciel, իրեն համար այս տարապանքը ոչ մի բան էր։ toutes ces souffrances, ce n'était rien. Նա չէր ասում, վաղ ցավեցի, Il ne disait pas « j'ai mal ». նա երկինք էր նայում։ Il regardait vers le ciel. Եվ իր տեսածն էր այնտեղի պատմում մարդկանց։ Et il racontait ce qu'il voyait aux personnes autour de lui. Նրանք քարկոծում են, նա ցավի մեջ էր, Il se trouvait dans la souffrance, il avait mal, on le persécutait, բայց նա ասում էր, թե ես տեսնում եմ Աստծո փառքը։ mais il disait que je vois la gloire de Dieu. Ես Հիսուսին եմ տեսնում։ Je vois Jésus. Ես իմ ներկայությունս այնտեղ եմ տեսնում։ Je vois ma présence en haut dans le ciel à côté de Dieu. Պողոս Արաքյալը Pierre, մարմնի ցավի մեջ, դժվարության մեջ, qui avait très mal, qui se trouvait dans la détresse, դեպի երրորդ երկինք հափշտակվեց։ il se retrouve dans le ciel. Եվ դրախտի մեջ տեսավ բաներ, որ ոչ աչքն էր տեսած, ոչ էլ ականջն էր Et լսած։ lorsqu'il s'est trouvé dans le ciel, il a vu des choses que personne, aucun yeux et aucun oreille avait entendu ni vu. Հովանես Արաքյալը, Pierre, Ժան։ Jean, excusez-moi. Հովանես Արաքյալը Պատմոս կղզում Jean qui se trouvait dans l'île de Patmos, բանտի մեջ il se trouvait dans la prison.
նեղության եւ տարապանքի մեջ dans la détresse et dans la difficulté, Աստծո ճերմակ աթորին արչև տեսավ il a vu sur le trône de Dieu, հարուցյալ եւ փառավոր Քրիստոսը։ il a vu sur le trône de Dieu la puissance et la gloire de Jésus. Քրիստոսը տեսավ։ Il a vu Jésus. Եվ փառավոր Քրիստոսը տեսնելուց հետո Et la puissance de Jésus, ինչպես նաեւ բյուրավոր սուրբեր տեսավ այնտեղ il a vu la puissance de Jésus et il a vu d'autres personnes. եւ հրեշտակներ տեսավ։ Il a vu également les anges. Նա տեսավ նոր Երուսաղեմը, Il a vu le nouveau Jérusalem, որը պատված էր ոսկե փողոցներով qui était entouré de l'or եւ հանդարտ ջուրերով։ et avec des eaux douces. Նա տեսավ մի երանելի վայր, Il a vu un endroit merveilleux. նա տեսավ մի խաղաղ վայր, Il a vu un endroit qui se trouvait dans la paix. նա տեսավ մի նոր քաղաք, որը փայլում էր իր մաքրությունով եւ իր թանկարժեք իրերով։ Il a vu une nouvelle ville où tout est parfait et il n'y avait aucune difficulté, aucun malheur, aucune détresse. Երբ այս կյանքի փորձությունները եւ դժվարությունները անցնեն, Lorsque toutes ces difficultés, toutes ces détresses seront passées, երբ հասնենք Սուրբ քաղաքին, lorsqu'ils seront, ils seront arrivés vers la ville sainte, մենք երանելի պետք է լինենք։ et nous allons être merveillés. Երանի այն մարդկանց, որոնք կհասնեն այս քաղաքի բնակչությանը, La բնակվելուն, արժանի կլինեն։ personne aura de la chance, celle qui aura vu et sera à côté de Dieu. Սերներ այսօրվա դժվարությունը, Mais bien aimés, les difficultés qu'on a aujourd'hui, գալիք Աստծո փառքի դեմ, երկնքի արքայության դեմ ոչինչ են։ lorsque nous serons arrivés à côté de Dieu, sont rien du tout. Ինչու համար այսօր կան հարցեր, ինչուներ։ Այսօր կան հարցեր, ինչու եւ ինչու։ Donc nous avons également des questions pourquoi et pourquoi ça se passe comme ça. Բայց մենք գիտենք, որ Աստված մեզ հետ։ Mais nous savons très bien que Dieu est avec nous. Աղոթենք։ Nous allons prier. Այո, շնորհակալ ենք Բարձրյալ Աստված։ On te remercie Dieu. Շնորհակալ ենք, որ դու մեզ հետ ես։ On te remercie puisque tu es toujours avec nous. Շնորհակալ ենք, որ մեր աղոթները կլսես։ On te remercie puisque tu l'écoutes notre prière. Այո, երբեմն դժվարության մեջ գտնվելով, Oui, nous nous trouvons dans des moments difficiles մենք կասենք, եթե դու մեզ հետ ես, ինչու համար է այսպես։ et nous allons sûrement nous poser la question, si tu es avec nous, pourquoi on est dans ce moment-là? Բայց մենք հավատում ենք, որ դու մեզ կօգնես։ Mais nous savons et nous sommes sûrs que tu vas nous aider. Քու շնորհքդ կգա մեզ ազատելու Nous savons que ta grâce viendra nous aider եւ դեպի փրկության առաջնորդելու։ et tu vas nous emmener vers la gloire. Շնորհակալ ենք Տեր, որ մեր աղոթները On կլսես։ te remercie parce que tu écoutes toujours notre prière. Եթե կան մեր մեջ մարդիկ, որոնք այսօր դժվարության մեջ են, S'il y a des personnes aujourd'hui qui se trouvent dans des moments difficiles, կամ հիվանդ են, ou bien ils sont malades, քու կարիքդ ունեն, ils ont besoin de ton aide. նրանց լսիր։ Écoute-les. Այդ նեղությունից ազատիր Enlève de ces moments difficiles եւ ուշ տուր նրանց պայքարել։ et fortifie-les. Հիսուսի անով։ Au nom de Jésus-Christ. Ամեն։ Amen. Աստված օրհնի սելիներ, Soyez bénis. ուրախ ենք տեսնելու մեր քույրերը, որ առաջի անգամ եկան։ Nous sommes très heureux de vous voir pour la première fois. Աստված օրհնի ձեզ։ Soyez bénis. Եղեք օրհնված Soyez bénis. եւ հիմա պետք է մենք հայտարարության միշտ մեր նվերները կհավաքենք, Avant de faire passer l'offrande, հայտարարության բաժնի մեջ պետք է անդրադառնանք հայտարարություններին։ nous allons faire l'annonce.